Բոլորդ բարին սկսում է իր աշխատանքը 21 TV-ի եթերում ձեզ հետ է Անահիտ Կիրակոսյանը, ես մեծ սիրով ուրախությամբ դրական էներգիայով լցված ասում եմ հետևյալ տողերը, ով քնած է արթուն կացեք, ով արթուն է ելեք կեցեք, ով կեցել է զենք կապեցեք, զենք եք կապեց, ձիթ համբեցեք, հետո չասեք թե մենք քնած Անահիտ գողող եւ կավ գնաց ճիշտ ժամանակն է մի լավ հոլովակ դիտել ու արթնանալ միասին, բարի լույս։ Կքաղեմ կբերեմ Ինչուն եմ մի քիչ ավել քեզ կնվիրեմ Ինձ ու քեզ մի լար պինդ կապեց Տես նորից եկավ գիշեր Ոչինչ պես հիշեր Մինչեր էլի արև Մենք կպարենք Նորից եկավ գիշեր Ոչինչ պես հիշեր Մինչեր էլի արև Մենք կպարենք Քեզ հիմա կտանեմ Միտքս քեզ, որ երբեք մտքիցս չանեմ Ինձ ու քեզ մի լար պինդ կապեց իրար Տես նորից եկավ գիշեր Ոչինչ պես հիշեր Մինչեր էլի արև Մենք կպարենք նորից եկավ գիշեր Ոչինչ պես հիշեր Մինչև էլի արև Մենք կպարենք Կարանք պարենք անվերջ, բայց թող մնա մեր մեջ Կարանք պարենք անվերջ, բայց դա թող մնա մեր մեջ Դե ինչ կարծում եմ արդեն բոլորը տարտնացակ, իսկ ինչու ցիտեցի հենց Թումանյանի մշակումը, ասացի Դավթից հատված մի բաներ իմպրովիզ արեցի, այս ռան դեռ կանդրադառնանք, որտեղ հաղորդման ընթացքում դեռ խոսելու ենք մեր մեծերից, իսկ այս պահին առաջարկում եմ ուղղակի տեղեկանանք մեր տեղեկատվական էջով, որ կոչվում է կատու, տեղեկատու։ Միաու, գնացինք։ Այսօր ձեզ ենք ուզում ներկայացնել Prof Պատուհան ընկերության արտադրանքը։ Ընկերության պատուհանների ձայնամեկուսացումը ապահովում է արտաքին աղմուկի մինչև 30-ից 40 դեցիբել նվազեցում։ Այլ կերպ ասած, փողոցային երթևեկության բարձր դեցիբելային աղմուկը վերածվում է գրադարանային շշուկի, իսկ ջերմամեկուսացման ցուցանիշները թույլ են տալիս նվազեցնել ջերմության կորուստը մինչև 50%, որը իր հերթին բերում է ջերմության ծախսերի խնայողության։ Ընկերության կողմից կիրառվող ժամանակակից տեխնոլոգիաները ապահովում են մինչև 50 տարի առանց որևիցե ֆունկցիոնալության կորուստի շահագործում։ Տեղադրումը իրականացվում է բարձրակարգ մասնագետների կողմից, որոնք նախապես կիրականացնեն անվճար չափագրում եւ խորտատվություն։ Այս ամենը իրականություն դարձնելու համար զանգահարեք 094 19 19 51 հեռախոսահամարով, կարող եք նաեւ գրել մեր Instagram-յան կամ Facebook-յան էջին։ Prof Պատուհան, հուսալիություն, որին կարող եք վստահել։
Գիտեք, որ YouTube-ը վաճառվել է իր գործարկումից ընդամենը 1 տարի անց։ 2006 թվականին Google-ը ձեռք բերեց այս հարթակը 1.6 միլիարդ դոլարով, ինչը այն դարձրեց պատմության մեջ ամենահաջողված գործարքներից մեկը, քանի որ այժմ YouTube-ի տարեկան եկամուտը կազմում է ավելի քան 30 միլիարդ դոլար։ Բարի լույս, այսօր մենք խոսելու ենք այն երևույթի մասին, որը կարողացավ փոխարինել հեռուստացույցը, կինոն, ռադիոն, դպրոցը եւ միլիոնավոր մարդկանց համար նույնիսկ աշխատանքը։ Համացանցում կան բազմաթիվ հայտնի կայքեր, բայց դրանցից միայն մեկը կարելի է անվանել նշանակալից։ Այն կտրուկ փոխեց մեր կյանքը, թույլ տալով կտրվել առօրյայից, իսկ որոշ մարդկանց համար այս ռեսուրսը դարձել է հաջողության եւ փառքի բանալին։ Այսօր այն աշխարհի ամենատարածված կայքն է, շաբաթական ավելի քան 1 միլիարդ օգտատերերով։ Սակայն շատ քչերը գիտեն, որ ծառայությունն ի սկզբանե ստեղծվել է որպես ծանոթությունների կայք։ Այն գործարկվել է 2005 թվականի փետրվարի 14-ին, Սուրբ Վալենտինի օրը, եւ արդեն իսկ այդ ժամանակ հնարավորություն էր տալիս վերբեռնել տեսանյութեր եւ գնահատել նրանք լայքի եւ դիզլայքի միջոցով։ Հարթակը ստեղծվել է PayPal-ի նախկին աշխատակիցներ Chad Hurley, Steve Cheney եւ Javid Karimi կողմից։ Հենց Chad Hurley-ն էր մտածել youtube.com կայքի ստեղծման գաղափարը։ Նա կիսեց իր մտքերը գործընկերների հետ մի փոքրիկ ռեստորանում ընթրիքի ժամանակ։ Չնայած նրան, որ ընկերները անմիջապես չտեսան Chad-ի գաղափարի ներուժը, նրանք այնուամենայնիվ որոշեցին ռիսկի դիմել եւ աջակցել իրենց ընկերոջը։ Մանկուց Chad-ը առանձնանում էր իր հասակակիցների մեջ իր ստեղծագործական մտքերով եւ մտահղացումներով։ Փոքր տարիքից տղան մեծ հետաքրքրություն էր ցուցաբերում արվեստի նկատմամբ իր բոլոր դրսևորումներով, իսկ ավագ դպրոցում բոլորի համար անսպասելիորեն նա սկսեց հետաքրքրվել համակարգչային տեխնոլոգիաներով։ 1995 թվականին ավագ դպրոցն ավարտելուց հետո Chad-ը կրկին զարմացրեց բոլորին ընդունվելով Գեղարվեստի ակադեմիա։ Եվ արդեն իսկ որպես քոլեջի ուսանող Chad-ը իր ռեզյումեն ներկայացրեց PayPal-ին։ Որպես տեստային առաջադրանք նրան խնդրեցին նախագծել ընկերության լոգոտիպը։ Նրան ընդունեցին աշխատանքի որպես PayPal ընկերության գլխավոր դիզայներ։ Երբ նա ներկայացրեց իր ռեզյումեն, նա պարզապես աշխատանք էր փնտրում։ Ինչպես ավելի ուշ պարզվեց, այդ երեկոյան նա իր ռեզյումեն ուղարկել էր ավելի քան 100 ընկերությունների, բայց միայն PayPal-ը ուշադրություն դարձրեց նրան։ Բայց վերադառնանք YouTube տեսահոսթինգի կայքի ստեղծման պատմությանը։ Ամեն ինչ սկսվեց պաշտոնական մեկնարկից 1 ամիս առաջ, ավելի կոնկրետ 2005 թվականի հունվարին։ Chad-ն ու Steve-ը լինելով ընկերներ, որոշեցին իրենց երեկոներից մեկն անցկացնել ընկերների հետ, փոքրիկ երեկույթ կազմակերպելով։ Դժբախտաբար ինչ-ինչ պատճառներով նրանց ընկեր Javid-ը չկարողացավ միանալ նրանց այդ երեկոյան, եւ նրանք կատակով որոշեցին տեսանյութ ձայնագրել Javid-ին ցույց տալու համար, թե որքան շատ բան են նա կորցրել, մերժելով
100 միլիոն $։ 2006 թվականի հուլիսին YouTube-ը աշխարհի ամենահայտնի կայքերի ցանկում զբաղեցրեց 5-րդ տեղը, իսկ ամենուին նա գերազանցեց նույնիսկ MySpace-ին։ Բացի այդ, սահմանվեց նաև ռեկորդ՝ մեկ տեսահոլովակը հավաքեց 1 միլիոն դիտում, եւ դա Nike սպորտային կոշիկների գովազդն էր։ 2006 թվականի վերջին խոշոր ընկերությունները, որոնք արդեն անուն էին վաստակել պատմության մեջ, սկսեցին ավելի մանրամասն ուսումնասիրել տեսահոսթինգի ծառայությունը։ Օրինակ 2006 թվականի կեսերին Չադը եւ Ստիվը շատ շահավետ պայմանագրեր կնքեցին այնպիսի ընկերությունների հետ, ինչպիսիք էին Sony-ն, Benji-ն, Universal Music Group-ը եւ Warner Music-ը։ Ինչպես արդեն նշել է, 2006 թվականին Google-ը գնեց YouTube-ը ընդամենը 1.6 միլիարդ $-ով։ Քանի որ մեր եթերային ժամանակը սահմանափակ է, իսկ YouTube-ի կենսագրությունը շարունակվում է մինչ օրս, շարունակության մասին մենք ձեզ կտեղեկացնենք հաջորդ ուրբաթ։ Լավ եղեք, առայժմ։ Այսօր ձեզ ենք ուզում ներկայացնել Prof Պատուհան ընկերության արտադրանքը։ Ընկերության պատուհանների ձայնամեկուսացումը ապահովում է արտաքին աղմուկի մինչև 30-ից 40 դեցիբել նվազեցում։ Այլ կերպ ասած, փողոցային երթևեկության բարձր դեցիբելային աղմուկը վերածվում է գրադարանային շշուկի, իսկ ջերմամեկուսացման ցուցանիշները թույլ են տալիս նվազեցնել ջերմության կորուստը մինչև 50%, որը իր հերթին բերում է ջերմության ծախսերի խնայողության։ Ընկերության կողմից կիրառվող ժամանակակից տեխնոլոգիաները ապահովում են մինչև 50 տարի առանց որևիցե ֆունկցիոնալության կորուստի շահագործում։ Տեղադրումը իրականացվում է բարձրակարգ մասնագետների կողմից, որոնք նախապես կիրականացնեն անվճար չափագրում եւ խորտատվություն։ Այս ամենը իրականություն դարձնելու համար զանգահարեք 094 19 19 51 հեռախոսահամարով, կարող եք նաեւ գրել մեր Instagram-յան կամ Facebook-յան էջին։ Prof Պատուհան, հուսալիություն, որին կարող եք վստահել։ Վերադարձանք տաղավար սիրելի հեռուստադիտողներ, տեղեկացանք, իսկ հիմա ճիշտ ժամանակն է, որպեսզի ներկայացնեմ իմ տաղանդավոր հյուրին, որովհետև իմ հյուրը բացառիկ դերասան, շոումեն, երգիչ, նմանակող եւ յուրահատուկ ձայն ունեցող, վստահաբար հիմա կճանաչեք, թե ով է Արտուր Մուսայելյան։ Բարի լույս Արտուր ջան։ Բարի լույս։ Շատ ուրախ եմ, որ այսօր մեր տաղավարում հենց դու ես։ Շատ ուրախ, շնորհակալ եմ հրավերի։ Մենք հերվից ձեզ միշտ նայում ենք, հետևում ենք, շատ սիրում ենք։ Ես զգացի ու մոտեցա, որ էլ հերվից չնայեք մոտիկից։ Հիմա կուզենայի, որ իհարկե տարբեր մարդիկ ինձ ողջունեն առավոտյան այս ծրագրի ընթացքում։ Առավոտ շուտ այնպես լավ է, այսպես սուրճը խմել եմ եկել, որ բարի լույս ես։ Իսկ հետո քեզ սուրճ թեթեի Վարպետ ջան։ Սուրճ միշտ։ Սուրճ միշտ, շատ բարի, մենք անպայման եթերից հետո կտրամադրենք։ Արտուր ջան, իսկապես դերասան, երգիչ, շոումեն, բայց մի մարդ Իմիջիալոց ես դերասանական կրթություն չունեմ, դերասան չեմ։ Իսկ դա պետք չէ որ ունենաս, դա մի բան է, որ կարող ես չունենալ, բայց լինել ավելի քան։ Այո, շնորհակալ եմ։ Նույնիսկ մեր Մկրտչյանը, ես գիտեմ, որ ժամանակին դուրս է մնացել թատրական ինստիտուտից։ Այո, կիսատ, բայց Մհեր Մկրտչյանի մասն ենք խոսում, Վարպետի մասն ենք խոսում, ու իսկապես տաղանդը մարդու ներսից պիտի գա։ Արտուր, երբ նկատեցիր, որ կարողանում ես նաև յուրահատուկ կերպով նմանակել ձայնը ու որոշեցիր, որ պետք է այդ ամենը տեղադրես նաև TikTok-յան հարթակում։ Նկատել եմ ավելի հասուն տարիքում, դե փոքր ժամանակից նմանակում էի շատ-շատերին, բայց ավելի հասուն տարիքից, երբ որ նայեցի ֆիլմերը շատ էի նայում, բոլոր ռեպլիկները անգիր գիտեմ, այդ մեր ոսկե դարյա շրջանի այդ ֆիլմերի բոլոր այսպես նախադասություններով անգիր գիտեմ ու որոշեցի մի օր այսպես, չգիտեմ, ինչ որ անկեղծ այս բանին մոտավորապես հիշում եմ երբ եղավ, որ Պատուհանից ասում է Աշխենը ասում է խոշոր շահումի մեջ Գառնիկ այդ մեքենայի տակները ուր են, չէ, որ քնել էր մեքենայի մեջ, որ բան չանել, որ սենց ինքնից էս մեքենայի մոտ կանգնած ասենց Էս ուր է։ Այդ մի անգամ արեցի, տեսա որ ոնց որ նման էր։ Շատ նման է, ոչ թե նման է, շատ։ Հետո այդ ֆիլմի վրա շատ խորացա, որ Այ խաչիկ իմ մեքենան ինչ ես լվանում, Աշխեն մի հատ ախպորդ ասա, մեքենան, այ տղա, քուրը չասեց սիրտս վատ է։
Մեծ հենց հիմա ֆիլմի մեջ եմ, ուղղակի ռեպլիկը չգիտեմ, որ շարունակեմ։ Այդ ֆիլմի մեջ շատ խորացա։ Ու ինքը տրագիկոմեդիկ ֆիլմ է, չէ՞, ավելի շատ։ Այո, իհարկե։ Գառնիկ ինչի՞ չես խմում, բան, ես ավտոյով եմ։ Ես որ քեզ հետ եմ, քեզ ոչ ոք չի բռնի։ Ու առասար քեզ բռնող չի լինի, բան։ Դե լավ, ես մի քիչ օղիկ խմեմ։ Օղի, ինչ օղիկ, քավոր վաղուն գինի էր խմում եւ այլն, վերկաց նվագի, այ քեզ փորձանք, բան։ Այդ ամեն ինչը ու սենց ապրում էի, հետ ապրում էի ու որոշեցի որ ժողովուրդն էլ ապրի ինձ հետ։ Եվ այդ ապրելուց հետո ինչպիսի արձագանքներ եղան։ Շատ դրա իմիջիալոց ես սկզբից շատ զգուշորեն էի մոտենում։ Որովհետև ամեն դեպքում գործ ունես մի վարպետի հետ, որ սիրված է բոլորի կողմից։ Շատ ռիսկային է իր նմանակումը անելը համացանցում տեղադրել, բայց միանգամից դրական արձագանքներ եղան ու երևի թե ստացվում է, չգիտեմ։ Արի թվարկենք, հա, ում ես կարողանում նմանակել։ Մեր Մկրտչյան։ Դե մեր Մկրտչյանը, հա, հետո ում շատ հետևել եմ, ում շատ սիրել եմ, օրինակ Կարպ Խաչվանյանին եմ շատ սիրել։ Կարպ Խաչվանյան։ Հա, միշտ իրեն այսպես բեմում են տեսել, չէ՞։ Հետո ես իր հարցազրույցներն էի ուշադիր նայում, մի ապշելու բան ասեց մի նախադասության մեջ, ասեց, չգիտեմ, ուրիշ դերասանների մոտ կա դա, թե չի, ասեց, դուք երևի զարմանաք, պետք չէ զարմանալ, բայց ես չեմ սիրում բեմը։ Ու ասում են ինքը ներկայացումից հետո այնքան էր պատասխանատու կերպով վերաբերում այդ ներկայացումներին, որ ավարտվում էր, ասում էր, ես մի փորձանքից էլ պրծանք։ Յուրաքանչյուր ներկայացումը իր համար մի մեծ փորձանք էր, հա, չեմ սիրում բեմը։ Հա, ու շատ եմ սիրում։ Չգիտես ինչու ես այստեղ ինձ զգում եմ ինչպես մեր տանը, բանջվում է ստախոս։ Շատ եմ հետևի, երևի դրանից, երևի երաժշտական լսողությունս է նաև օգնել ինձ։ Այդ դա էի ուզում հարցնել, այսինքն եթե մեկին չես արել նմանակում, բայց լինի այդպիսի հանձնարարություն, որ այ վաղվանից փորձիր, շատ ուսումնասիրելու դեպքում կարող ես, թե ամեն դեպքում ձայնային ելևեջ եւ այլն պիտի նաև մոտ լինի։ Դե օրինակ Կարպ Խաչվանյանին մոտ չի իմ ձայնին, իմ ձայնը ավելի շատ էստեղ է, բայց իրենը ավելի շատ էստեղ է։ Ձայներ կան, որ ընդհանրապես ինձ մոտ չեն, բայց կարողանում եմ ստանալ, աշխատելով կարողանում եմ ստանալ։ Օրինակ, այս վերջերս ում վրա էի կենտրոնացել, հա, բանի Ջիգար Խանյանի վրա կենտրոնացա, որ սենց այդ բանի ինքը սենց գիքոր, այդ բանի մեջ ինքը սենց ուրեմն Երևան բանի մեջ այլ ինքը ավելի շատ սենց ինչ-որ միմիկան էլ, հա, ես դեմքը պատկերացնում եմ ավելի շատ ու ձայնը որ հա, ու ձայնը այդպես եմ կարողանում իսկ առաջարկներ ստացել ես կրկնօրինակման, չգիտեմ, ձայնի հետ կապված առաջարկներ եղել են, բայց դեռ այն առաջարկը չկա, որ ես ասեմ, այո, ես պատրաստ եմ։ Եղել է, որ ասել են վարպետի ձայնը ինչ-որ գովազդ բան, մերժել եմ, ճիշտն ասած, որպեսզի դա ավելի մի քիչ ինքը նշաձողը չի կարելի իջացնել։ Ոչ մի դեպքում մանավանդ այդ ձայնի։ Իսկ եղել է, որ ուղղակի խոսելու ընթացքում ինքդ քո ձայնը շփոթես ու ուրիշի ձայնը խոսել էլի։ Ու ընտանիքում ասեն, լավ էլի Արտուր ջան, վերադարձի։ Ո՞րն է քո իրական ձայնը, Արտուր։ Հենց հիմա այն ձայնը, որով խոսում ես։ Հենց հիմա ինչ որ շատ վատ ձայն, չէ՞, Անահիտ ջան, չէ, իրական ձայնը։ Ես ման, չէ։ Էսա իմ իրական ձայնը էսա։ Ու այսօր բան էի նայում ճիշտն ասած առավոտ շուտ ասում եմ լավ Սոր Սարգսյանի ինձ է էլի ասում եմ Սոր Սարգսյանի փորձել ես Իրանն էլ է շատ ռիսկային որտեւ ինքը այսօր հա
Այս սրա մեջ է էլի, բայց շնչառությունը եւ վարպետն է աղասուսը։ Հա, մտնում ես։ Ես երբ որ գնացի ընդունվելու թատերական ինստիտուտ, ասացի, բարև ձեզ, ասեց, աղջիկ ջան, որ դիանես։ Հա, որ դիանցի ես։ Ասացի, լորեցի եմ սուս արտաշսվիչ, ասեց, քույր եղբայր ունես։ Հա։ Քույր եղբայր ունես։ Ասի, հա, սուս արտաշս, երկու քույր ունեմ, իրենք էլ են լորեցի։ Ասեց, ես շաշին տարեկան։ Շատ լավ։ Շաշ ընդունվեց։ Երջանիկ մարդ եք Անահիտ ջան։ Հա, առնչվել եմ վարպետի հետ։ Իրականում ինձ հետաքրքիր է որն է քո ամենասիրելի ֆիլմը մեր հայ ֆիլմերի ոսկե դարանից։ Մեր մանկության տանգոն։ Չեմ կարող, չեմ էլ ուզում առանձնացնել ճիշտն ասած, մեր մանկության տանգոն, հին օրերի երգը, մենք ենք մեր սարերը, այս ֆիլմերը են, չեմ էլ ուզում տարբերություն դնեմ, չգիտեմ որն եմ ավելի շատ սիրում։ Վարե, քու գործը մենակ վարելն է։ Այսօրը ցերեկովի չեք լուսը վարել։ Հետո որ տանում են բանտ, չէ։ Ընկերոջն ասում է, «Այնտեղ աշե, էլի լուսը վառեն թողը»։ Գերեվատունը մարդ չկա։ Գագիկ։ Սիրանուշիս համար դժվար կեղնի։ Այ միջալուց ես կողքին ասում եմ, «Ադոք այդպես են, մենոք է միշտ դուրը բաց կթողնես, դուրը ինչ է լուսը փոքարժե»։ Փոքի համար ասում։ Իրականում շոկապեցնող է, ու շատ յուրահատուկ ու շատ նման։ Մինչև ուր են հասել դիտումները Արտուր։ Օ, չեմ նայել ճիշտ ասած, բայց շատ է։ Շատ մեծ արձագանք է գտել։ Ինչ է քեզ համար այսօր առհասարակ TikTok-յան հարթակը, որովհետև շատ տարբեր տարաձայնություններ կան, հա, այդ TikTok-ը եւ այլն։ Կարելի է եզոպոսի լեզվի պես ասել, որ կարելի է օգտագործել այն դրական իմաստով։ Ես միանշանակ կարելի է, որովհետև TikTok-ը գործիք է։ Եվ կարելի է ի վնաս օգտագործել եւ կարելի է որպես շատ կարևոր գործիք, բարի գործիք օգտագործել։ Ես օրինակ Նարեկից ընթերցումներ ունեմ, տեղադրում եմ TikTok-ում։ Եթե կարող ես ինչ-որ մի բան անել, որը կարող է զտել այդ ամեն ինչը, ինչ-որ չափով, դրական լինի, մակրով լինի, մանավանդ որ երիտասարդությունը այնտեղ է, չէ, Facebook-ից եկան Instagram-ից եկան TikTok, երեխաներ են մանավանդ, շատ վտանգավոր հարթակ է իրականում։ Բայց ես փորձում եմ ինչ-որ դրական հումորային հոլովակներ ունեմ բարբառով, Տավուշի բարբառով, Տավուշի, այսինքն եւ նոյեմբերյանի եւ լորվա, այսպես եթե Իսկ դու ինքդ ծնունդով։ Ես ծնունդով Տավուշեցի եմ, Իջևանից եմ, միշտ ասում եմ Իջևան եմ ծնվել, մեծացել, նոյեմբերյանի թոռ եմ, ապրում եմ Երևանում, Խառնամոտ եմ, հա։ Դրա համար օրինակ ես վերջերս ասենց մի հատ քաղաքական մեծ բան կար, չէ, քաղաքականության հիմնականում չեմ անդրադառնում, բայց Թրամփ, Զելենսկի, չէ, դեբատը, չէ, դրվագները, այդ դրվագը բերեցի հումորային դաշտ, ու Թրամփը խոսում էր նոյեմբերյանի բարբառով, Զելենսկին խոսում էր Շամշադինի բարբառով, բան ասում էր, «Բայ ինձ մար ինչ ես բերել, ասում էր, ավլուկ եմ պիրել, այսպես անշարժ բաներ էլի, ինչա կարալոկի չիրեն բիլետա փխնձոր են Երևան ասես բաներ էր ասում, այդպես ավելի լավ էր էլի, իրականում Երանի դες բաներ խոսային։ Ես առաջարկում եմ մեր զրույցը ընդհատել այս պայն մի քանի հոլովակ դիտել, որոնք ամենամեծ դիտումներն են հավաքել, թե վարպետի ձայնի տեսքով կատարման եւ թե առհասարակ հումորային ու նոր վերադառնալ, որովհետեւ ես ուզում եմ դա դուք էլ տեսնեք սիրելի հեռուստադիտողներ, նրանք ովքեր դեռ չեն տեսել կամ տեսել են եւս մեկ անգամ վայել են գնացինք։ Այ մի ես եմ քեզ հարց տալիս, գնացքը գալիս է դու մեքենայով մնացել ես գծերի վրա, ինչ պիտի անես։ Տու կանեմ ու կփախնեմ։ Եղավ այդպես չի լինի։ Այդ սխալ է։ Սա ինչ նշան է, Գառնիկ ջան։ Այդ հեծանիվ է, նշանակում է զգուշացիր հեծանիվ է։ Հա։ Իսկ կողքինը։ Կողքինն էլ պարզ է, որ դանակ պատարագաղը նշանակում է զգուշացիր ճաշարան է։ Գառնիկ ջան, եթե կարելի է, էս էլ ասա, սա ինչ նշան է։ Այդ նշանակում է ձեն ծտուլ չհանես եւ անդանոց է։ Իսկ սա։ Այդ էլ ասում է, թե զգուշացիր կով է գալիս։
Մեղադրյալ Անտոնյան, եթե քաղաքացի Մովսիսյանը դեպքին վրա չհասներ, դու կվճարեիր ոչխարների գինը։ Եթե Ռևազը վրա չհասներ, ես ինչ պիտի իմանայի ում ոչխարներն են, որ վճարեի կամ չվճարեի։ Տիրոջը։ Մեղադրյալ Անտոնյան, դու քո անձնական ոչխարները ճանաչում ես։ Այո, ճանաչում եմ։ Դու իրավունք ունես մորթելու ում ոչխարները։ Իմ ոչխարները։ Դու իրավունք չունես մորթելու ում ոչխարները։ Ռևազի ոչխարները։ Իսկ ինչու ես մորթել ուրիշի ոչխարները։ Գուցե դրանք Ռևազի ոչխարները չէին, այլ Երևանի այսինչ գիտահետազոտական ձեռնարկության մեծ կարևորություն ունեցող փորձերի համար ներարկված էին այսինչ տիպի հատուկ միկրոբներ։ Տղերքը սոված էին երկու ոչխար եք մորթե, ինչ ես գիտահետազոտական, միտահետազոտական։ Տղերքը սոված էին քո ոչխարները մորթեիր, ինչ ես ուրիշի արծով փեսին լավություն անում։ Իմ ոչխարները պոչավոր տեսակ են, դրանք դմակավոր, դրանց միսը համեղ է։ Զավեն Քոչարյանի կինը ջահելու լավն է։ Քոնը տարիքն առել ու չորացել է, գնա մտիր Զավեն Քոչարյանի կնոջ ծոցը։ Քեզ խայտարարիչ։ Տարին 12 ամիս 500 ոչխար են պահում։ Երկու ոչխար մորթելու իրավունք չունեմ, լավ է բարի, ես իսկ պարգևատրել եմ։ Աշխեն, բայց ես ոնց որ ուրիշ կինոից էր։ Հարի քնենք լուսանում է։ Մամիկո, դրա անունը ինչ էր։ Գառնիկ։ Գառնիկ։ Էդի չի ես խմում։ Ես ավտոյով եմ։ Ես որ քեզ հետ եմ, քեզ ոչ ոք չի բռնի։ Տեսար։ Եվ առասարակ քեզ բռնող չի լինի։ Հասկացար։ Դե լավ, ես մի քիչ օղիկ խմեմ։ Օղի, ինչ օղի։ Քավոր վաղուր ջինի էր խմում։ Քավորը սուրբ է, քավորը մեր ընտանիքների կապն է, հիմքը։ Ու այս մարդը իմաստուն է։ Լնդեղաշ է։ Էլի լուսը վառ են թող է, այ մարդ։ Գերևատունը մարդ չկա։ Սիրանուշիս համար դժվար կեղնի։ Այչա։ Շնորհակալություն շատ Արտուր, եւ ինձ հետաքրքիր է առհասարակ նմանակելը քեզ որևէ պահի կյանքում օգնել է ինչ որ իրավիճակից դուրս գալու համար, գուցե գովեստի խոսքի արժանանալու կամ որևէ ուսուցչի կամ դասախոսի նմանակելու եւ դրանով գնահատական ստանալու։ Չեմ օգտագործել այդ առումով, ծառայության ժամանակ մեկներ ընկերներիս հոգու հետ էի խաղում, շատ խիստ հրամանատարների ձայնով իբր թե գալիս է, բանց ես խոսում Իրենք տեղից հաշվում էին, մտածում են։ Իրենք ասենք, շուտ ցերեկվա ժամը ովքեր ծառայել են գիտեն, զինվոր ուզում է քնի, բանց ես 5 րոպե քնի, էլի բանա։ Ու ես գալիս էի, ասենք, կամբատի ձայնը, շատ ձենի անցած թափվում էին, չնայած ուրիշի պարագայում կարող ջղայնանան, չէ՞, տղեկ ասենք քնած ենք բան, բայց արդեն գիտե Մուսայելյանն ալա կատակում էին։ Չէ, հումորային առումով հիմնականում, օգնել, միշտ օգնելը չի խանգարել։ Ինչու, որովհետև ես ինքս հիշում եմ իմ ուսանող տարիքում, երբ որ ես նմանակում էի իմ իսկ դասախոսուհուն, ռուս գրականության մեջ շատ սիրելի Տիկին Իսրայելյանին, նրան ասել էին այդ մասին եւ նա մի օր եկավ լսարան, ասեց աղջիկ, ինձ ասում են, որ դու ինձ նմանակում ես։ Ասացի, այո, ասաց, հենց հիմա ամբողջ դասը կվարես ինձ նման եւ ես կգնահատեմ։ Եվ ես սկսեցի ամբողջ դասը վախից վարել Տիկին Իսրայելյանի նման եւ ստացա 20 դրա համար, ասի կարող է քեզ օգուտ ա եղել քո նմանակները չէ։ Միտք եմ տալի, հետագայում դա օգտագործիր օգուտ քեզ Արտուր ջան։ Հասկացա, Անահիտ ջան։ Կարծում եմ ինձ ոչինչ չի մնում անել, միայն շնորհակալություն հայտնել քեզ, որ այս առավոտ եկար
ուրախացրեցիր, հիշեցրեցիր հիանալի դրվագներ մեր ֆիլմերից, եւս մեկ անգամ շունչ փոխանցեցիր, որպեսզի գնանք, նայենք, ուսումնասիրենք, եթե չենք տեսել, անպայման տեսնենք, որովհետեւ այսօրվա սերունդը ինչ ոչ պարտավոր է դասի պես նայել մեր ֆիլմերը, որոնք հանճարեղեն չեն վախենա այդ խոսքը ասելուց, եթե նայենք ինչպիսի հնարավորություն ենք մենք ունեցել եւ ինչպիսի կինո ենք արտադրել, ապա այսօր ես դեռ չեմ տեսնում։ Այո, իմ ամենակարևոր նպատակներից մեկը թերևս հենց դա է, որ հետաքրվեն, տեսեք, ես հոլովակներ ունեմ, ինչ որ կապիկներ են, խոսում են, խոսում են, հետո հաջորդ թերթում են, ինչ որ մարդ ասում է, ընդեղ աշելու սվարեն թողի, արդեն ուզում եմ հետաքրքրի ես ով է, մամա ես ում նմանակումն է եւ այլն, այս մարդու մի քիչ բերենք այդ դաշտեր, որովհետեւ հիմա ցավոք սրտի այդ ծավալի, այդ աստիճանի չգիտենք։ Չգիտենք։ Պետք է վերադառնանք, պետք է սովորացնենք ու եթե այս հարթակում կարողանում ես այս կերպով դատը հասցնել, արդեն շատ գովելի է ու շատ կարևոր աշխատանք ես կատարում Արտուր ջան։ Ապրես։ Ձայնը տան սպառ։ Շնորհակալ եմ։ Արտուր ջան, այսօր մեր օրդ բարի տաղավարում Արտուր Մուսայելյանն էր եւ ոչ միայն, կարծում եմ շատ վարպետների այսօր լսեցինք, վայելեցինք, հիշեցինք ֆիլմերի դրվագներ, ճիշտ է ամենը հումորային, բայց նաեւ իր մեջ պարունակող շատ հստակ ուղերձ ու լրջություն սիրելիներս ուսումնասիրենք մեր երեխաներին փոխանցենք մերը, որովհետեւ մենք դա ունենք, արել ենք ժամանակին եւ թող որ ճանաչեն մեր դերասաններին, մեր վարպետներին, մեր ռեժիսորներին եւ մեր կինոն, որն իսկապես շատ թանկ ու կարևոր է բոլորիս համար։ Ես էլ Նահապետ ֆիլմը հիշեցի, իմ ամենասիրելի ֆիլմերից է, այնպես որ անպայման գնացեք նայեք ու բացահայտեք։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Արտուր Մուսայելյան, Անահիտ Կիրակոսյան, օրդ բարի։ Տարի 12 ամիս 500 ոչխարի բանում, 2 ոչխար որդելու իրավունքներում լավ է բարի, ես իսկ պարգևատրել եմ։ Մնացեք բարով, այսքանը։